բողոքի ակցիաներ հանիրավի կերպով ոստիկանության բաժնում բռնության ենթարկված քաղաքացիների։ Բազմաթիվ են դեպքերը բողոքի ակցիաներից ապօրինի բերման ենթարկված քաղաքացիների, նրանց խախտված իրավունքների վերաբերյալ։ Բայց մեկ է պարզում է, որ ձեր հիմնական մանդատին վերաբերող հարցերը միշտ դուրս են մնում ձեր ուշադրության կենտրոնից։ Իսկ 2024 թվականի դեկտեմբերի 19-ից, երբ որ դուք հրավիրվել եք Հանրային հեռուստաընկերություն Պետրոս Ղազարյանին հյուր, նրա տված առաջին հարցին, թե ոնց կամփոփեք 24 թվականի մարդու իրավունքների պաշտպանության իմաստով, առաջին խնդիրը առանձնացրել եք էլի աղմուկ առաջացնելով նույնիսկ Պետրոսի զայրույթը։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ձեր խնդիրներով դուք ի վերջո կզբաղվեք, թե չէ։ Իսկ եթե շատ եք ուզում զբաղվեք այս խնդրով, որը նույն ես կարծում եմ էլի շատ կարևոր խնդիր է, ապա կարծում եմ, որ շատ հանգիստ կարող եք հրաժարական ներկայացնել մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնից եւ ստանձնել պարեկի պաշտոնը։ Ի դեպ, պետությունը խրախուսում է կանանց ներգրավությունը պարեկային ծառայությունում։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Ձեր